Լավ ծիծաղը ինքը առաջի հերթին բուրիչատկությունների մասին եմ ուզում խոսել, հումորի ծիծաղելում, որտեղ համարում որ դեպրեսի վիճակները հանգում են ուրախանալով, այսինքն դեպրեսիայի հակառակ կողմը դա ուրախությունն է, հետևաբար մենք պետք է հասկանանք, որ որպեսզի մենք մեր դեպրեսի վիճակներից կարողանանք դուրս գալ, մենք պետք է նաև սովորենք շատ լավ ուրախանալ և ծիծաղել։ Դուք երևի նկատել եք, որ երբ որ մարդիկ իրենց խնդիրների մասին են պատմում, սովորաբար ամեն մեկը ասում է, ես այնքան էմոցիոնալ եմ, այնքան էմոցիոնալ եմ, ես սկսում եմ խոսել զուտ միայն բացասական էմոցիաների մասին, չէ՞, ոչ ոք չի ասում, ես այնքան էմոցիոնալ, այնքան լավ ուրախանալ, գիտեմ, այդպիսի բան չկա։ Ուրեմն, եթե սրանից հետո, և ես շատ ուրախ եմ, որ այսպիսի երիտասարդների հետ եմ հիմա խոսում, որոնք կարող են այդ միտքը նաև տարածել, երբ որ մենք խոսում ենք էմոցիոնալ լինելու մասին, մենք պետք է հավասարաչափ գիտակցենք և հասկանանք, մենք արդյոք ճիշտ այնքան ենք ուրախանում և ծիծաղում, ինչքան որ տխրում, իբրև կանոն դա այդպես չէ, և նաև եթե մենք ուզում ենք իսկապես հանդես գալ, իբրև շատ էմոցիոնալ մարդիկ, մենք պետք է կարողանանք ճիշտ ձևով սկսենք ուրախանալ։ Այդ տեսեք, մեր ազգի պատմության մեջ տարբեր իրադարձությունների պատճառով մեր մոտ ձևավորվել են հետևալ նախադասությունները. Ինչիդ վրա ես ուրախանում, բոլորս լսել ենք, չէ՞, բազմաթիվ անգամներ։ Այդ ֆրազան ըստ իս, հա, ինքը ունի իր արմատները, հոգեբանական, էթնոհոգեբանական, բայց հիմա մենք գտնվում ենք այն վիճակում, որ մենք պետք է հասկանանք, որ մենք այնքան բան ունենք ուրախանալու մեր մեջ, հենց նրա համար, որ մենք ապրում ենք, հենց նրա համար, որ մենք կարող ենք սովորել, աշխատել, կամ ուղղակի շնչել և արտաշնչել, և նաև ստեղ շատ լավ առիթ է այսօր ապրելի մեկի օրով խոսել են բանի մասին, որ այն ֆրազան, որ մենք ինչի վրա ենք ուրախանում, այ թող լաս լինեն մեր թշնամիները, թող մենք էլ երբեք չտխրենք, և այսօրվանից կամ էլ կարողա մեկ տարի առաջ ապրիլի մեկից կամ ցանկացած օրվանից, թեկուզ օգոստոսի 14-ից մենք սկսենք այդ գործընթացը, հերիք է, հերիք է ինչքան մենք կարող ենք տխրել, հերիք է ինչքան մենք կարող ենք ուրախությունը մեր չարտահայտել, մյուս ֆրազան, հա, դե լրագրողներն ու բանասերները իբրև կանոն շատ մոտ կանաց մասնագիտություններին, և մյուս ֆրազան, որը ես այսօր պատրաստել եմ ձեզ համար, դա հետևյալն է, որ շատ մի ուրախացի լաս լինել կա, սնեապաշտություն ուղղակի, այդ եթե մի բանը պետք է այդքան լավ չլինի, ուրեմն դա լինում է միմիայն մեր ուրախանալու պատճառով, չէ, մենք նաև պետք է հասկանանք, որ դա որևէ կապ չունի, իսկ վատ բանը, որից մենք վախենում ենք, մենք դա պետք է հասկանանք, այդ վատ բանը չակերտավոր, հա, հիմա արդեն, որ անալիզ եմ փորձում այսպես բլից անել, վատ բանը դա այն է, որ ամեն մեկը անձը ինքը պետք է հասկանա, այս մի վատ բանը ես որ լծակներով կարող եմ հաղթահարել, ես արդյոք ամբողջի բոլոր հնարավորությունները օգտագործել եմ բոլոր վատ բաները հաղթահարելով, և արդյոք վատ բանը հաղթահարելով չի իմ զարգացումը իբրև անձի, դրա համար ծիծաղենք և լիաթոք և լիարժեք։ Ժամանակակից կյանքը թելադրում է, որ մենք շարժվենք, ասենք ժամանակի պահանջը, ժամանակի պահանջը դա, հա, ժամանակի պահանջը նաև, որ ասենք օրվա կյանքով պետք է ապրենք, օրվա պահանջով, կա փող դիր, մեկ ասենք մամուլի, և նկարչություն, ծառ նկարչություն, ինչը որ չի լրացնում, ասենք լրագրողական արվեստը, լրացնում ծառ նկարչությունը, այսօր շատ բացվեց վիճակում է ու ողբալի վիճակում է, թվում է մենք ուրախացնողի դերում ենք, ծիծաղացնողի, բայց ավելի շատ մենք ծիծաղելու վիճակում ենք, հայտնել, որտեղ այսօր եթե բացում ես մամուլի ցանկացած փոխարինական արվեստը, որտեղ բացակայում է, ասենք ծառանկար է, որտեղ, չգիտեմ, այն մի տարիներին, անկախության տարիներին շատ ավելի շատ էր մեր ծառանկարության դերը, նշանակությունը մամուլի մեջ, մամուլի գործում, հանց այսօր, թե մենք ամեն ինչ ենք, բայց ոչինչ ենք, ունենք ամեն ինչ, բոլորը չշեկեղ ապրում, բայց չունենք արվեստ, ծառանկարություն, որ կարող ենք զարգացնենք, ցանկացած զարգացած երկրի եվրոպական ծառանկարությունը շնչում, առաջի պարբերականում առաջի գծում հենց ծառանկարն է, այս ինչերը, ինչ դեպքերը կատարվում, իսկ մեր մոտ մենք ծառին մի անգամ այս հումորի հետ կապված ուզում ենք ցուցահանդեսանենք, բայց շատ դժվարությամբ, դժվարությամբ այն առումով, որ ասենք կառավարությունը իշխանությունը ոնց որ ժողովրդին է նայում, մաթեմատիկ չի տալի, իսկ մենք որպես նկարիչներ թուղթը մատից դենք տալիս, ուզում ենք ուրախացնենք մեր միջոցներով, մենք ցանկացած դուրս ենք բացում, այդ բուզական վիճակը, որ մեզ պետք է ձեռքի բերանք, բայց մենք ենք ուրիշի ձեռքին նայում, մենք ցանկացած հովանավոր ենք ճանաչում, որ կարող ենք ցուցադրվենք, իսկ այսօր ամեն մի նկարիչ ստեղծագործող մարդ ուզում է ցուցադրվի Երևա, իսկ մեր ասոցիացիան միանգամայն մի մարմին է, որ ժողովրդի համար կարևոր չունի նշանակություն, չէ՞, ցանկացած երկիր իր մշակույթի մեծերով է հանդիսանում,
ներշմարվում, ասենք, ցանկացած արվեստի մեծություն, իսկ արդ ծանոթացումը առավել դերես։ Մեր կուլտուրան է։ Կասեցինք ծիծաղերի հետ կապ, չէ՞։ Մենք ուզում ենք ծիծաղենք, ուրախանանք, բայց երևի այդ կուլտուրան դա պակասում։ Շատ ավելի շատ, այսօր մենք հրառում ենք, ինչ որ տափող խմուրերի վրա, բայց ծիծաղելու արվեստը մտածելու տեղ է տալիս։ Իսկ մեր ծանոթացումը դա առաջի գծում է, որ մեր ժողովուրդը պետք է ուրախանա, պետք է մտածի այն ամեն ինչի մասին, որ այսօր կա իրականության մեջ։ Մի ժամանակ երբ փոքր էինք, ապրիլի 1-ը մեր համար ուրախանալու հապելու օր էր։ Մի քիչ հասունացանք, դարձած ծիծաղիոր, իսկ այսօր արդեն որ քեզ դարը անցնում ես, ապրիլի հասնում ես, ուզում ես արդեն ճիշտը խոսաս։ Ինձ համար այսօր ապրիլի 1-ը ճիշտ խոսալու օրը, ոչ հապելու։ Խափած եկելու ես այսօր խափեմ, չստացես, բայց այսօր ապրիլի շատ եք ճիշտ ասում։ Հա, ճիշտ է ասենք, այսօր բացական է, 365 օր իրեն խափում ենք, հռռում ենք։ Չգիտեմ ինչ որ ծիծաղը չէ, ասենք ուրիշ բան եք անում, բայց այսօր մենք պետք է ճիշտ ասենք։ Իսկ առնկարությունն ամենաբար ապացույցն է։ Չէ՞ որ մարդիկ նայում են, ժպտում են, տեսնում են, ասում են, գոնե կա մարդիկ, որ կա մեր ցավից խոսում են։ Թե չէ, հուզախության են անդունդ են գնում, որ ասենք բոլոր իրաց դարձ ցավով մեկը չկա մեր, ասենք, մեր կյանքով ապրի։ Հենց ժողովրդի համար է մենք անում։ Իսկ այսօր դուրսա մենք հայտնվել ենք այս ծայրահեղինակի։ Ես ուզում եմ խորհրդ շնորհակալություն այտեմ այսօր մեր ցուցահանդեսի բացումներին, ներժան 1-ին ժուրնալ